շարունակել։ Ահա, եկել եք ժողովրդին, մեր ժողովրդին, Հայաստանի ժողովրդին, ասել եք ժողովուրդ ջան, վсё, Ղարաբաղի հարցը լուծվել է, հողերը մերն է, Կովսականը հայրենիք է, ռեալ լուծված է։ Գնացել եք բանակցությունների, ասել եք, որ հողերը պետք է տաք, ասել եք, որ պետք է էլի լինի հանրաքվե, ասել եք, որ հա, իհարկե, Ղարաբաղը Ադրբեջան է, դե ֆակտո դա եք ասել ձեր ստորագրություններով։ Ու հենց սա է եղել, որ ախր ժողովրդին տասնամյակներով խաբել եք, պարոն Օհանյան, խաբել եք ժողովրդին։ Ու սրա մեջ է ամփոփ, ու դու գալիս եք խոսում եք ստից, գալիս եք խոսում եք մանիպուլյացիաներից։ Պարոն Օհանյան, քիչ առաջ խոսում եք խանգարել չխանգարելուց։ Խնդրում եմ, բան արեք, լռեք հիմա։ Մի հատ ուրիշ բան, պարոն Օհանյանի կողմից էլի մի ֆանտաստիկ ուրիշ ձևակերպում։ Պարոն Օհանյանը այստեղից հնչեցնում է. Չի կարող լեգիտիմ ղեկավարը բիրտ ուժ կիրառել։ Ուժ ունեցող անձնավորությունը առանձնանում է իր մեծահոգությամբ։ Այ եթե Սեյրան Օհանյանը այս նախադասությունը ասեր հեռավոր 2008 թվականի փետրվարի 28-ին, երբ որ ինքը հանդիսանում էր Հայաստանի Հանրապետության գլխավոր շտաբի պետ, երբ որ իր ղեկավարը Ռոբերտ Քոչարյանն էր, այ եթե Սեյրան Օհանյանն ունենար այնքան խիզախություն եւ անկեղծություն, որ 2008 թվականի այդ հեռավոր փետրվարի 28-ին մտներ Ռոբերտ Քոչարյանի կաբինետ եւ ասեր. «Պարոն Քոչարյան, չի կարող լեգիտիմ ղեկավարը բիրտ ուժ կիրառել, ուժ ունեցող անձնավորությունը առանձնանում է իր մեծահոգությամբ», գուցե, պարոն Օհանյան, դրանից ընդամենը մեկ օր անց 10 մարդու Երևանի կենտրոնում ձեր իշխանությունը չգնդակահարեր։ Բիրտ ուժը դա է։ Եվ այդ խիզախության մասին ձոնը կգնաք կկարդաք Ռոբերտ Քոչարյանի ականջի մոտ։ Ու չգաք այստեղ եւ մեզ բիրտության եւ խիզախության մասին բաներ, ուրեմն հեքիաթներ պատմել։ Հետո էլ ասեք, պատեպատ ենք տալի, պատեպատ չենք տալի։ Ձեզ ժողովուրդը իր գնահատականով ամեն օր պատեպատ է տալի։ Ամեն օր։ Մենք տանք, չտանք, ժողովուրդը ձեզ ամեն օր պատեպատ է տալի իր գնահատականով։ Ասում է, գիտեք, հեշտ էր բանակցություններ վարելը։ Իսկ հեշտ էր 10 մարդու գնդակահարելը։ Իսկ հեշտ էր գալ մարդկանց ասել, որ Ղարաբաղի հարցը լուծված է, բայց գնալ բանակցել, որ հողերը տաք եւ այլն եւ այլն։ Իսկ դա հեշտ էր, պարոն Օհանյան։ Կփորձեք կիսվել ձեր բանով։ Դուք էլ մի հատ մի օր մեմուարներ գրեք եւ ուրեմն կիսվեք ձեր փորձառությամբ։ Հիմա բան անեմ, անդրադառնամ արդեն նախորդ ելույթներին։ Ընդդիմադիր պատգամավորներից, ճարտասաններից մեկը այստեղ ասում էր, որ մենք ձեր հակապատկերն ենք, դրա համար դուք մեզ չեք ներում։ Այս ընդդիմադիր պատգամավորը չկանխամտածված ճշմարտություն է ասել, բայց կիսաճշմարտություն, որովհետև ներել չներելու հարցը մի կողմ դնենք, որովհետև մենք չենք, որ ձեզ պիտի ներենք կամ չներենք, բայց այո, մենք ձեր հակապատկերն ենք, դուք մեր հակապատկերն եք։ Որովհետև մենք ուզում ենք հասնել խաղաղության, դուք ուզում եք հասնել պատերազմի։ Մենք խոսում ենք ապագայից, դուք խոսում եք անցյալից։ Մենք ասում ենք Հայաստանը պիտի սահման ունենա, դուք ասում եք Հայաստանը պիտի սահման չունենա։ Դուք ասում եք մահ կամ ազատություն, հետո ազատությունը պահում եք ձեզ, մահը տալիս ժողովրդին, մենք ասում ենք կյանք եւ ազատություն եւ երկուսն էլ ասում ենք ժողովրդի համար։ Այստեղ այո, մենք իրար հակապատկեր ենք։ Իսկ կների ձեզ ժողովուրդը թե չի ների, ժողովուրդն է ձեզ ներողը, բայց դուք ամենամեծ պրոբլեմն է, որ նույնիսկ ներողություն չեք խնդրել։ Տիկին Աննա Գրիգորյանը բանը ասեց ու գնաց, ասում է Big Brother is watching you, օրվելյան հայտնի բանն է ցիտում։ Հա, ձեզ հետևում են, մեզ գա, ասում է, մեզ գաղտնալսում են։ Կներեք, պետք չի ձեզ գաղտնալսել։ Ձեզ պետք է ընդամենը լսել։ Դուք մեր փոխարեն ամեն ինչ անում եք, ձեզ ընդամենը պետք է լսել։ Ձեր հետ գիտեք ինչ է պատահել մի հատ։ Ինչ է պատահել Ռոբերտ Քոչարյանին, Սերժ Սարգսյանին եւ ձեզ բոլորիդ իշխանությունը կորցնելուց հետո։ Ուղիղ եթերն է պատահել։ Ուղիղ է, կամերան պահում ենք ձեր վրա, միացնում ենք ուղիղ եթերը եւ լսում ենք։ Ինչ գաղտնալսել։ Ձեր ելույթները, ձեր ելույթները, կամ որ ասենք, բանը, Աննա Գրիգորյանը գալիս եւ խոսում է կոռուպցիայից։ Ամեն անգամ ինքը գալիս եւ ասում է. «Ինչ, ուզում եք, որ ես չխոսեմ կոռուպցիայից»։ Չէ, խոսեք, բայց երբ որ ինքը խոսում է կոռուպցիայից, գիտեք, բան կա, չէ, սենց ինձ ինչ է հիշացնում էլի իր ելույթները կոռուպցիայի վերաբերյալ, տենց կլոր, փքված, ախորժալի մրգեր են, չէ, լինում, որ սենց նայում ես, աչքդ սենց ծակում է, ուզում ես սենց վերցնես, կծես։ Հետո բայց հետո վերցնում ես ու պարզվում է պլաստմասից է այդ։ Հետո պարզվում է պլաստմասից է, վրան էլ մի քիչ փոշի ա նստել, դա դեկորատիվ է։ Այդ տենց պլաստմասից ելույթներ եք ունենում։ Պլաստմասից, որովհետև չի կարելի կոռուպցիայի մասին հուզական ելույթներ ունենալ Ռոբերտ Քոչարյանի խմբակցության մեջտեղը նստած։ Եվ մի հատ չգնալ ու Ռոբերտ Քոչարյանին կամ Լևոն Քոչարյանին չհարցնել, ասել. «Իսկ կներեք, դուք լսել եք կոռուպցիա բառը երբևէ ձեր կյանքում կամ որևէ կերպ առնչվել եք դրա հետ, թե չեք առնչվել»։ Տիկին Գրիգորյան այստեղ չի, բայց հուսով եմ ամեն դեպքում ինքը կհարցնի մի օր։ Թե ամեն դեպքում նա մտածում է, որ Ռոբերտ Քոչարյանը մի վճիտ, մի զուլալ, մի ամբասիր անձնավորություն է իր ամբողջ քաղաքական կենսագրությամբ, որ որևէ կերպ նա չի կարող կապ ունենալ կոռուպցիայի հետ։ Էլինար Վարդանյանը ասում է. «Ստատուս եք գրում, ստատուս գրելով եք պետություն կառավարում»։ Տիկին Վարդան, դրսում 21-րդ դարն է։ Ասում շուտով 22-րդ դարը կթևակոխի։ Բոլորն է ստատուս են գրում։ Իսկ կներեք, ուզում եք պամֆլետ գրենք։ Ես դիպ դեպ չեմ նաև պամֆլետ գրելուն։ Բայց ասենք մագաղաթի վրա պամֆլետ գրենք, կներեք, ինչ խնդիր կա։ Դուք էլ եք ստատուս գրում։ Չէ, սեպագիր ես օրինակ դեմ եմ, որովհետև կներեք իմ հետ, եթե դուք ուզում եք, հարց չկա, բայց ես իմ վրա հույս չդնեք, բայց պամֆլետ կարող եմ գրել։ Բոլորս էլ կարող ենք պամֆլետ գրել։ Կարող ենք նույնիսկ էպիստոլյար ժանրում նամակներ գրել, նամակներով իրար հետ հաղորդակցվել, բայց ստատուսը ժամանակակից քաղաքական կյանքի անբաժան մասն է։ Հասկանում եք, եւ դա նորմալ է, որ մենք կարող ենք ստատուսներ գրել։ Տենամ էլ ինչ կա։ Հա, ստե մի հատ էլ գրել եմ 3 մանեթանոց լաց բռնաճնշումների մասին, բայց սա հաջորդ անգամ, հարգելի գործընկերներ։ Մենք բնականաբար աջակցում ենք Կենտրոնական բանկի խորհրդի անդամի թեկնածուի թեկնածությանը։ Պարոն Քթոյան, շատ բարձր ենք գնահատում ձեր մասնագիտական որակները, ձեր անցած ճանապարհը։ Շնորհակալություն ենք հայտնում ձեզ մեզ ուշադիր լսելու համար։ Եվ նաև ես ուզում եմ ասել, որ այդքան էլ համաձայն չեմ մեր այն գործընկերների հետ, ովքեր անդադ բողոքում են, որ ինչու մենք, այո, իհարկե ցանկալի կլիներ, որ նաև դե տեսեք, դուք մեր թեկնածուն եք, մենք կարող ենք և այս ամբիոնից անընդհատ ձեր մասին չխոսել, որովհետև մենք ձեզ լսել ենք, ճանաչում ենք, դրա համար ձեզ առաջադրել ենք։